նոր սերունդը դարձել է ավելի զգայուն ու պահանջկոտ եւ ինչպես է դա անդրադարձել մեր կյանքի վրա։ Մարդիկ դարձել են ավելի պահանջկոտ, բայց չեն աշխատում ավելի լավ եւ ավելի շատ չեն տալիս։ Նոր սերունդը վատն է նախորդ սերնդի աչքերում, որով ես կատեգորիկ համաձայն չեմ։ Այստեղ մենեջերների եւ HR բաժնի դերը շատ կարեւոր է, որ կարողանան ճիշտ ձևով ներկայացնել, թե իրենց արած աշխատանքի ներդրումը, իմաստը, ազդեցությունը ինչպիսինն է։ Դու աշխատող ես, սուսուփուս պիտի նստես տեղդ։ Դու ով ես, որ մեզ ասես մենք մեր բիզնեսը ոնց վարենք։ 9-ից 6 աշխատակից այստեղ նստած է, ուրեմն լավ աշխատակից է։ Արդյոք ձեր աշխատակից ավելի դժբախտ չի դառնում։ Արդյոք դժբախտ աշխատակիցը դժբախտ հաճախորդներ չի ստեղծում եւ արդյոք դժբախտ հաճախորդները ձեզնից ինչ որ մի օր չեն գնա։ Շատ մեծ ռազմավարական որոշումները չեն կարող միանշանակ եւ միայն հիմնվել զումերների կարծիքի վրա։ Կարող է տնտեսական կոլապսի առաջ կանգնենք։ Սերունդների հարց միշտ է եղել։ Ձեր երեխան, որ ամուսնանում է, ինքը իր հարսանիքի ժամանակ անկեղծ ուրախանում է, թե ոչ։ Ես չեմ սիրում շորտիկներով տղա տեսնել աշխատավայրում։ Մի քանի շորտիկով տղա հենց նոր տխրեցին։